قاضي من داشم كي كان برا دايمو ايسور اصول اسم كما سانكتين ايجن غوتن كيف تلك قوطة دي ورمي اتوان يوشار مغامر بيس مركز سنون نحن بكم شرابة براسن قطاسن يبرو نحن بكم كارو كارش سن كاوكال دي راتسين ورسو عميون بزيشن فقام شرابة առաջարկում եմ միանգամից անցնել հարցերի, եթե ինչ այդ դերեկացնեմ, որ նորամասնությունները այսօր ներկայ գերդանյուրի ռեժիմով, այնպես որ իրականչեքով կարող եք հաղորդել ձեր հարցերը, թե ընթացի քաղաքական զարգացումների, թե նախընտրական կարողության մեջ մարդավարության և ազնվարության ձերբերական։ Արդյան, Պան Հարությունյան 3 Սեր Սարգսյանը հայտարություն արեց, կապված, ցտես բացահայտող հայտարության հետ, որ կապված է վարչապետի պաշտոնական ալի հետ, ցտես ասել ժամանակ տվեց Նիկոլ Փաշինյանին, որ եթե փաստեր չներկայացնի, ապա ահավակով փաստերի ականատեսնենք լինելու, քայլը փոքրինչ ավելի փաթաթերը բացեք, ինչի մասին ենք խոսք շնորհակալություն։ Շնորհակալություն, Պան Սարգսյանը ուղղել ժամանակ, Չին հատին են պատճառով, որ այս կարողարշակը իշխանական ուժի կողմից ուղեցվում է ակնհայտ շտահոտ տեղություններ հրապարակել։ Եվ Սեր Սարգսյանի ապրական հետևյալությունը, որ մենք ասեք ոսաներ չենք տարացելու, մենք կայում են ինչ-որ խախտումերի օրինակ։
Falls ihr nachher gehört, wenn ihr von euch aus der Eigenschaft mit der Familie in der Arsch sind, ich kann sagen, ihr werdet das für grundsätzlich ein Mädchen machen, wenn ihr dann die Maschine, alle Maschine, die in der Arbeitszeit in der Arsch mehr als in der Arsch. Selbst wenn ihr das, was ihr nachher gehört, noch nicht sterben, oder die sich als dann schmeiße mit dem Mädchen machen, wenn ich dann was aus mir aus der Karte ganz sehr kann, hat er das nicht mehr als Hartz auf Hartz, wo sind wir gegangen? Nach Gerinnerie damals. Sauber wird die Arbeit an den Gang, wo es 30 Amtsjahre Gerinnerie und die Lebenden an der Westzimmer lag. Jedlich Zimmer lag. Wo es hat uns um das Zimmer an der Makin, wo es Noemberi an ein paar Amtsjahre Mensch, wo es Parzellin an der Batsika war, was schon bis dann schon mal was wie so, weil es Gerinnerie hat sie, und an der West, an der Batsatzstadt und an der Ich denke, ihr Tod wird wieder berühmt. Vorher wird er das Melon, aber als ich am Zunschaft gestartet habe, wird es mir nach der Uhr zu mir geben, weil ich mich an die Tisch. Ihr Tod wird berühmt, gegen den wird er das Melon, wo er mich an die Tisch geht. Das war das Schiene. Ihr Grote, nun, der Regier, nächstes Tun, hält er da auf, wo die Medizin an das Tun. Und war er mit der Uhr zu einem Mensch, wo er mich an die Tisch geht, es nicht gegen den. Սահմանների դելիմիտացիա և դեմարկացիայի մասին նախագծի մեջ որևէ խոսք չեք գտնի Գերիների մասին։ Այսինքն այս իշխանությունը իսկապես Գերիների հարցը մատնել է անդամներության։ Երբ իրենց բնորոշ ոճով, ինչպես իրենք էին նշում, որ սահմանները պաշտպանված են և մեծ աշխատանքներ են կատարվում ուղղակի ոչ ոք չտեսնում, ոչ ադրբեջանցիները, ոչ մեր հասարակությունը, ոչ մեր զինվորականները, կարծում եմ իրենք հավանաբար իմ ասել, որ Գերիների հետ կապված մեծ աշխատանք ուղղակի ոչ ոք չի տեսնում, ոչ հայ հասարակությունը, ոչ ադրբեջանցիները, ոչ Ռուսաստանը, ոչ ոք չի տեսնում, այդպիսի գաղտնի աշխատանք է տալում ամենայն հավանականության հատով։ Իսկ իրականությունը շատ պարզ է, Գերիների մատնել են անտեղության։ Եվ շատ զարմանալի է, որ այս պարագայում պետք է սպասել 7 ամիս, մինչև հասարակությունից արդեն չէին այդ հարցերը, մինչև Սերժ Սարգսյանը հստակ բարձրացնել այն հարցը, որը վաղուց է կախվածոթում, ինչու է այդ աստիճան համբավվել այս իշխանությունը Գերիների ճակատագրի նկատմամբ, որ Նիկոլ Փաշինյանը արձագանքել է դրան։ Երկրորդ հարցի հետ կապված, ես արդեն պատասխանեցի կամ նշեցի, որ իմ խոսքում, որ այն աստիճան ստահոտ ռոլեր են այսօր հրապարակ ունեցել իշխանական տեխնազուի կողմից, որ դրան արձագանքելու միակ եղանակը դա փաստերով խոսելը։ Եվ փաստերով կարծում եմ կխոսենք շատ շուտով և ժամանակ։ Եվերջապես դեր երրորդ հարցը, իսկ ինչ ենք անում պատիվ ունենտաշինքը, որպեսզի հանրային զարգացությունը այս աստիճանը եթե չսերի։ Մենք ամենք ամեն ինչ չսերի։ Եվ եթե ուշադրություն դարձնենք մեր կարոզաշարին և մեր լիզերների խոսքի, ապա երբևէ չեք լսի բռնության կամ աշխարհի ոչ։ Ավելին, ես այս պահին չեմ լսել մեր նմանատիպ աշխարհի ոչ Հայաստան աշխիքի լիդերներից, այնպես որ մենք ամեն ինչ արում ենք, որ դա տեղի չունենաք։ Լարվածության ոչերը միայն միակողմամիան, դա իշխանական ուժ է, որ այսօր սփռում է այդ ապելության մոտորով, շարունակում է իր քաղաքականությունը, որը վարել է 3